Kmerschtowej. Gdzieś doszłeś. Will you still love me when I'm not alone? Drums keep pounding a rhythm to the brain. Jest Aturan Melinem, Ksan Tarekanem, Սովորելեմ Երևանի Պետական Հումանիտար Քոլեջում, սկսում գործավարություն եւ թարգմանություն բաժնում, հետո մաքսային գործ եւ թարգմանություն, իսկ այժմ սովորում եմ Եվրասիա միջազգային համալսարանի տնտեսագիտություն բաժնում։ Փոքրուց տենց սպորտ եմ շատ սիրել, հաճախել եմ գիմնաստիկայի, լողի, պարի, հետո ուրիշ պարի։ 14 տարեկանից աշխատում էի որպես մուլտֆիլմի հերոս, իսկ այժմ գումար եմ վաստակում, այսպես ասած աշխատում եմ խադուլյաների վրա քայլելով, մեծ փայտերա, գեղեցիկ շորերով, հարսանիքների, կնունքների ծնունդների ժամանակ ես եմ։ Ճիշտ ասած, այդ հայրիկի սխումբն է, այդ քայլողները բոլորը խունուհամրեր են, ինքը խունուհամրերի մշակույթի կենտրոնում այդ խումբը ձևավորել է ու այդպես իրանց էլ է օգնում, որ իրանք գումար վաստակեն։ Ես էլ տենց ասեցի, ինչու ես չփորձեմ, բարձությունից չեմ վախենում, էքստրիմ սիրում եմ, այդ սիրածս բանով գումար էլ վաստակեմ։ Ուզում էի թատերական ընդունվել, այն չթողեցին տանեցիները։ Ասացին, դերասանը քեզ պետք է։ Էն էլ ինձ պետք է։ Երկն էլ շատ-շատ եմ սիրում, պարելել եմ շատ սիրում, բեմը էլի։ Մանկուց սիրել եմ երգել, մենք Բաքում միշտ երգի մրցույթներ, բարի մրցույթներ կազմակերպում էինք, բայց այդքան չէր ստացվում, բոլորը ասում էին ագրավներ են հավաքվում, այդպես սկսեցի մարդկանց, շատ մարդկանց մոտ չերգել, առանձնանալ հենց տանը մարդ չկար, երգում էի, կամ զուգանում էի երգում, այդպես, բայց տենց լսում էին հեռվից տնեցիկ ու հայրիկը ասեց, սոտկի կարողանում ես երգել, ինչի միտեղ չընդունվես կամ ինչ, այն էլ չստացվեց, բայց տալեցին, չեմ ասել, որ մասնակցում եմ, տենց ոչ մեկ չգիտի, ու հայրիկս, որ անոնսը տեսավ X Factor-ի, եկավ ջղենացած, հեսա վերջանում է հայտագրումը, ինչի չես գնում, ասցի հավես չունեմ, ուզում եմ սյուրպրիզ լինի, էլի, հենց կուրախանան էի որտեն։ Այն ժամանակ, որ դեռ սուպերստարն էր, ես երազում էի 16 տարիս լրանա գնամ, այն էլ 16-ից լրացավ, չգիտեմ, ընդունվեցի համալսարան, խանգարող հանգամանքներ շատ կային, հենց հիմա մեծացա, ինքնուրույն եկա Քթաշանթը, գնացվեցի։ Դեռ չեմ կողմնորոշվել, չգիտեմ, ռեփ կարդամ, թե երգեմ, ջազ երգեմ, օպերա երգեմ, ես շատ խառն եմ, էլ երգեմ։ Ռեփը, ճիշտն ասած, չեմ ուզում առաջին փուլում երգեմ, որովհետև դժվար էլի անցնեմ, ինձ թվում է ավելի մի քիչ համարձակ երգա պետք, իսկ հետո արդեն հանդիսատեսին զարմացնելու համար ռեփը կարելի է մտնել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներկայանաք։ Ծատուրան Մերի։ 20 տարեկան, քաղաք Երևան։ Սովորում եմ Եվրասիա միջազգային համալսարանում, 4-րդ կուրս եմ։ Էլ ի՞նչ եք անում բացի սովորելուց։ Աշխատում եմ, խադուլյաների վրա եմ քայլում։ Այն բարձր են, որ քայլում են։ Հա, այդ ես եմ։ Գասեք հեշտեք սովորել։ Հա, մի 5 օրում։ Ոնակ մենք որ միասին գնանք խադուլյաների վրա։ Հարսանի կնունք ծնունի։ Հարսանի կնոք ծնուն, տես գալի քայլում են։ Հա, քայլում եմ իցս։ Մարդիկ ուրախանում են։ Դու երկում ես ուրախանում, ինքդ քայլում ես։ Քայլում ստաց։ Իսկ հիմա կքայլեմ հատուկ ձեզ համար։ Ինչ կերկեք մեզ համար, բացի քայլում։ Jessie J, Mama Knows Best։ Yeah.
pick up in the room. I think it's time that I S-T-O stop. Cause blow, go, now I say blow, leave. And I say take your eyes and go, oh, cause you're not from me, no. Mama knows best way, yeah, I get hurt. Papa always had a joke to make me laugh. See, mama knows best way. Best my daddy said to me, yeah. Always use humor as your therapy, yeah. Don't ever take life so seriously. Merci. Խնդրեմ, երբ չեք զբաղվել համերի? Ոչ. Այս դուք ռեպել եք երգում ինձ թվում է։ Այո։ Կզարմացնեք մեզ։ Այո։ Ծանր ռեպով։ His palms are sweaty, knees weak, arms are heavy, his vomit on a sweater already, mom's spaghetti, he's nervous, but on a surface he looks calm, or ready to drop bombs, but he keeps on forgetting when he whoop down, the whole crowd goes so loud, he opens his mouth, but the words won't come out, he's joking now, everybody's joking now, the clock's run out, time's up, over, blow, snap back to reality, oh, there goes gravity, oh, there goes rabbit, he choked, he's so mad, but he won't give up, that he know, he won't have it, he knows when he goes back to the mobile home, that's when it's back to the lab again, yo, they're so rap, should have better go capture his moment and hope it don't pass him. Ew. Merci. Շնորհակալություն, Մերի, շատ հետաքրքիր կերպար եք դուք, շատ հետաքրքիր երգում եք, նաև դուր եկավ այդ ռեպի ինչ-որ կտորներ, բան, այսինքն ինչ-որ տարբեր, բազմակողմանի եք դուք, էլ չեմ ասում, որ քայլելով մեկ էլ մտնեք բեմ, բոլորը կզարմանան, բայց սենց, ինչ շատ դուր եկավ, բրավո ձեզ. Մի բան կա ձեր մեջ, որը պետք է գտնենք, դեռ չի բացահայտված, բայց կարելի է բացահայտել, ինձ այդպես է թվում, սումբուրա ձեր մեջ, դեռ չգիտենք ինչ եք եւ ով եք դուք, այդ իմ տպավորությունը։ Մերսի։ Այն որ շատ լավն եք ու յուրահատուկ, դրանում խոշ չկա, շատ հետաքրքիր մարդ եք երևում, այնպես կյանքի մարդ եք երևում, ձեր կտրուկ պատասխաններից զգում եմ, որ ավելորդ բաների ետևից էլ չեք ընկնում, ավել պակաս չեք խոսում, ավել բաներ չեք անում, բայց սա բնութագրվա մի մարդու, ում հետ հետաքրքիրը աշխատել, հետաքրքիրը շփվել, որպես երգչուհի սա բնութագիր չի, որ կարողաց ես բեմերում օգնի, որպես երգչուհի մի հատ խնդիր կա լուրջ, որ դուք տաղանդավոր եք, լսողություն ունեք, ամեն ինչ ունեք, բայց այդ ձայնը կոկորտից մինչև իջացնենք դոշ, մեր մասնագետները ինձ թվում է կծերանան, իրոք եմ ասում, ահավոր տեխնիկական բարդ, բայց ամենակարևոր աշխատանքն է, որ պակասում է ձեր երգեցողությունից, այսինքն այդ ձայնը, որ տենց սուրտ ծակող ու վերևներնա, բայց կա, պետք է իջացնես այս ներքև։ Այդ շատ վերև քայլելուց է եկել։ Իջացնենք, ես մի անգամ իջացած եկա։ Լիֆտիկ նոքինգ սխմենք իջ։ Շատ լուրջ աշխատանք է այդ իրականում։ Մեր ջան, պայծառեք եւ համապատասխան ձեր տարիքին, այսօր դա կարծես թե ինչ-որ նոնսենս է, բայց լավ է տվյալ պարագայում, ես ուրախ եմ, կարծում եմ, որ ձեր նման շատ երիտասարդներ կունենանք։ Անցնենք քվեարկությունների երևի, թե։ Ես Մերին ասում եմ այո։ Մերսի։ Միանշանակ այո։ Մերսի։ Գնալու շաճանը ոնց որ զավ։ Դե ես չունեմ միանշանակ այո, ոնց կարող աստեղ լինի միանշանակ այո։ Կարող եք ասել ոչ միանշանակ այո։ Միանշանակ ոչ էլ չի։ Կրեդիտով այո։ Մերսի։ Ինչ որ տենց էլի վերապահումներով, այո։ Մերսի շատ։ Հաջողություն։ Թեմական էր շատ։ Էր կհասցնեն, հա, այդ խոսքի մի 3 ամիսոր վոկալ պարապի, ասենք ինքը։ Տեխնիկան ավելացեց կանի, գլխից իջնի դոշով երկ, որտեվ այդ մենս վեն, անենք ինքը։ Շնորհավորում եմ։ Մերսի։ Երախոսը թողելիր ինձ մոտ, դեպ նայեցին, որ ընթացքում ինչ-որ դու բերում էր, մաման էր զանգում։ Ու ասեցի, որ անցել ես։ Մաման չգիտի։ Դի, ես ասեցի։
Չկատակ եմ անում, շատ չեմ ասել։ Նա ցիպաշխա, բայց ռեփը լավ կարդաց։ Երկից է։ Հա, ռեփը լավ կարդաց, բայց չէ, ոչ թե ինքը գլխային էր երկում, էլ կոկորտով են զորելու։ Մամանոս բես, մամանոս բես վեն, մամանոս էսենս էր էլի։ Այայա, ա, գժվես էլի մի քիչ լսես դու։ Ումով։ Քեզ շնորհավորում եմ, ի՞նչ ասեմ։ Մերսի։ Օգտվելով առիթից մամայից տնեցիքից ներողություն եմ խնդրում, որ չեմ ասել իրան։ Սորի։ Բայց կլինի լավ սուրպրիզ։ Հա։ Անակնկալա, չի անցել։ Միաստեմ ասեմ X factor-ը։ Նայ, չես ասել, բայց հետո նայել ասեմ, վայ, մեր աղջիկ ուղանցալ, գիտես դա ինչա լինել։ Ապրես, շնորհավոր։ Վայ, նոյ սուրպրիզ։ Դվայ, նայ, հաջողություն։ Ես էլ չեմ ասել, որ մասնակցել եմ։ Նո, ուզում եմ սուրպրիզ լինի, ու ինձ թվում է ստացվեց, որտեղ անցել եմ 4 այոյով, ճիշտ է, երկուսը հապամում եմ, բայց անցել եմ։ Դա, մա։ Հա, ես եմ, ինչի՞ չես վերջում։ Ես չեմ եմ։ Հա, ոբշեմ, լսի, բանը մասում, բայց չջղայնան ասում, ես լսում են։ Լսի, ոբշեմ, ես X factor-ին էի մասնակցում, նեմ որ պապա միշտ գալի ասում էր մասնակցի բան, լսում ես ինձ։ Հա։ Նստի, որ չեն գնես։ Մասնակցում էի հիմա այսօր այդ լսումների օրն էր, ոբշեմ անցել եմ 4 այայով։ Ալո, մա։ Ինչ ա, ուրախացի Միհան։ Ուրախանում եմ, բայց ինչ ես քաշում ծաղում։ Ուզում էի սյուրպրիզ ունի, մամուլ։ Հա։ Դե ուրախացի մատ գորը ասա, ուրա։ Ուրա։ Նամ էլ։ Բայց պապա ինչ ասես։ I'm so broke. It's over. Քիչ ուզված է։ Նորմալություն կա։ She goes to the opera and stays wide awake. Yes, I do. That's why this lady is a tramp. Эй, ребят, здравствуйте. Շատ հուզված եմ. That's why the lady is a tramp.